Հանրապետության երկրորդ քաղաքում տոնական աշխույժ մթնոլորտ է։ Քաղաքի մեծ ու փոքր բնակիչներին Գյումրու կենտրոնական հրապարակում է համախմբել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու ցանկությունը։ Դեռևս սեպտեմբեր ամսին Գյումրու քաղաքապետի թեկնածու Սամվել Բալասանյանի նախընտրական քարոզարշավի ընթացքում Գագիկ Ծառուկյանը գյումրեցիներին խոստացել էր 10 աղպատար մեքենա և 10 միավոր գյուղտեխնիկա նվիրել։ Ես այսօր հայտարարում եմ, որ ես իմ կողմից Գյումրի քաղաքին նվիրում եմ 10 մեքենա, որը մաքրությամբ կզբաղվի, աղբը կտեղափոխի, և 10 տրակտոր, նույնպես ես Գյումրի քաղաքին նվեր եմ տալիս, դա իմ կողմից։ Տրված խոստումն այսօր արդեն իրականություն է, անակնկալը հուզել և միևնույն ժամանակ ոգևորել է բոլորին։ Հավատը, որ երբեմն մի մաքուր ու բարեկեցիկ Գյումրին կրկին վերականգնվելու է, ավելի ուժգին է դարձել։ Կոմունիստներ ծեսում, ես պարոն չենք տեսնի։ Այսինքն եզակի դեպքեր, որ պարոն Ծաղուկյանը մեր Գյումրու համար շատ մեծ նվիրում էր, մենք իրան շատ սիրում ենք, շատ հարգում ենք։ Քանի մա ձիբիլ մեքենա ունես, սա խլամ, դարդուղ ու տեղաց։ Գագիկ Ծառուկյանը նվիրեց, հալալ է։ Լավ մարդուն կյանքում չես մոռանա։ Առավոտ տեխնիկաները մենք բերեցի կանգնեցրել ենք, դե ժողովրդը նոր դուրս էր գալիս տներից աշխատանքի, տեստում հիանում էին։ Նրա կարկախոսը, որ մեր խոսքը գործե, դա այնքան ակնառու է հատկապես մեր քաղաքի համար։ Գյումրեցիների ուրախությունը կիսելու է եկել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը։ Գագիկ Ծառուկյանը Գյումրու նորընտիր քաղաքապետ Սամվել Բալասանյանի ուղեկցությամբ շրջում է քաղաքապետարանի շենքով, ծանոթանում աշխատանքային պայմաններին։ Կուսակցության առաջնորդը հորդորում է կարևորագույն այս կառույցը չքաղաքականացնել և մշտապես առաջնորդվել բաց ու թափանցիկ գործելավոճով։ Քաղաքապետարան կատարած շրջայցից հետո Գագիկ Ծառուկյանն ուսումնասիրում է նաև նվիրաբերված տեխնիկան, մաղթում, որ այն ամբողջությամբ ծառայի իր նպատակին, թեթևացնելով գյումրեցու առանց այն էլ ծանր ու դժվարին հոգսը։ Բուրն ու անկեղծ ծափողություններն ազդարարում են ԲՀԿ առաջնորդի հետ գյումրեցիների ջերմ ու անմիջական հանդիպման մեկնարկը։ Ողջունելով ներկաներին, Սամվել Բալասանյանն ընդգծում է. Գյումրին իր հոգսերով ու խնդիրներով Գագիկ Ծառուկյանի ուշադրությունից երբեք չի վրիպել։ Քաղաքապետն առավել քան համոզված է, միասնական ջանքերով դեռ բազմաթիվ ձեռքբերումներ են ունենալու։ Քաղաքը լինելու է մշակույտային քաղաք, քաղաքը լինելու է սպորտային քաղաք, քաղաքը լինելու է նաև շատ աշխատատեղեր տեղեր ունենալու, բայց ես գտնում եմ, որ մենք պետք է իրար հետ, ասում է, թեվ-թեվի տված, ուսուսի տված, իրար թիկունքի կանգնած կարողանան քաղաքը վերականգնել։ Եվ ինձ թվում է, որ պարոն Ծառուկյանը իր մեծ նոմանք ունենա այս քաղաքի վերականգնման համար։ Ձեր հավատն ու վստահությունն ամենաթանկ արժեքներն են, որ ուժ են հաղորդում ինձ ստիպում առավել պարտավորված զգալ, իր հերթին նշում է Գագիկ Ծառուկյանը։ Երկրաշարժի արհավիրքը վերապրած գյումրեցին այլևս չպետք է լքի հարազատ ծննդավայրը, պետք է պայման ու հնարավորություն ունենա աշխատելու և սեփական ուժերով վերականգնելու հարուստ ավանդույթներ ունեցող քաղաքի դիմագիծը։ Արգելի սիրելի գյումրեցիներ, ի սրտեղ ողջունում եմ ձեր բոլորին։ Ես այսօր եկել եմ ձեզ ասելու, որ այո, մեր խոսքը միշտ գործի։ Չի եղել այնպես, որ բան ասեմ և դա իրականություն չդարձնեմ։ Հիշում եք հանդիպման ժամանակ ասացի, որ առաջի մեր օգնությունը կլինի քաղաքապետարանին մեքենաներով, տրակտորներով օգնելու։ Այո, պարոն Բալասյան անցավ աշխատանքի, արդեն մեր խոսքը կատարել ենք։ Ամենակարևորը իմ ուզածը մեկն է, որ այն քաղաքը, որը մեր հիշողությունների մեջ, պատմության մեջ, իրոք եզակի քաղաք, իր հզորությամբ, իր գեղեցկությամբ, ժողովրդի հպարտությամբ, հումորով հարկավոր է ուշադրություն դարձնել, հնարավորություն տալ մարդկանց ոգևորել, որ մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն բարեկեցիկ կյանքով, իրենց ընտանիքը կարողանան պահել։ Ոչ թե պետք է գրեն, որ Գյումրին ինչ-որ թղթի վրա կենտրոն են սարքելու, այլ պետք է ծրագիր լինի, ամեն ամիս այդ ծրագիրը իրականություն դարձնա։ Երբ որ այդ սկզբունքով մոտեցումները եղավ, ուրեմն մեր ուզածը կլինի և հզոր զարգացող բարեկեցիկ երկիր կունենանք, և մարդիկ էլ գնացողներն էլ հետ կվերադառնան, եթե զգան և պաշտպանված են, և գնահատված են, և ամենակարևորը կա և պայման հնարավորություն։ Թե խորհրդարանի և թե քաղաքապետի ընտրություններն ապացուցեցին, որ Շիրակի մարզում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը տասնյակ հազարավոր համակիրներ ունի։ Գագիկ Ծառուկյանի խոսքով սա պարտավորեցնում է առավել մեծ ջանքեր ներդնել ի օգուտ քաղաքի զարգացման ու ժողովրդի բարեկեցության։ Ամենակարևորը այն վստահությունը, հավատքը, որ կա ձեր կողմից մեր հանդեպ, իմ հանդեպ, դա պարտավորեցնում է։ Պարտավորեցնում է, որ նա մարդ կարողանա դա պահել և պահպանել։ Կյանքում ամենաթանկ բանը կայացած ունևոր մարդու համար վստահության հավատն է ժողովրդի, որ եթե մարդիկ հավատում են քեզ, դու իրավունք չունես այդ հավատը կորցնելու։ Այսօր հիմնականում մենք ինչ որ քայլ կատարում ենք հանուն երկրի կայացման, զարգացման, ժողովրդի համար։ Գագիկ Ծառուկյանը խոստանում է, քաղաքի համար անակնկալներ դեռ շատ են լինելու։ Լեննական քաղաքում մարզադպրոցի հիմնական խնդիր կա, քանի որ ամենալավ
Մարզիկները, չեմպիոնները մեծամասնություն եղել է Լեննականից։ Ես արդեն կառուցել եմ այդ դպրոցը։ 6000 քառակուսի մետր դա ծառայել է Գյումրի երիտասարդության համար։ Մյուս քայլը Աշոտսկում նույնպես եկող տարի բացել ենք դպրոց Սամանամեծ գոտում։ Մենք քայլեր ենք կատարում, աշխատանքներ ենք կատարում։ Մենք ձեր կողքին ենք, պարոն Բալասանի կողքին ենք, ամեն ինչ անելու ենք, կամաց կամաց, չեմ ասում, միանգամից կարող ենք անել, բայց ամենածանր խնդիրները, անմիջական, որ անհրաժեշտ է ձեզ, իմացեք, որ միասնական դա իրականություն ենք դասնում։ Շնորհակալություն։ Գյումրի կատարած այցելության ավարտին խորհրդանշական մոմավառությունն է քաղաքի 7 վերք եկեղեցում։ Առաստված բարձրաձայնված աղոթքը գյումրեցիներին փորձություններից պաշտպանելու և զորավիգ լինելու համար է։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։